հետապնդում ունենք համանրական դատանի, դատավորի, տեխնացոյի հետ։ Պարոն Խանջորյան, Ոնց որ ամենակարևոր մարդիկ դեռ պատրաստ չեն։ Այո, մի րոպե, բայց մի օրինակ։ Կարա գնանք ուղղակի կարճեմ խոսալու Ժորժ ջան։ Ես քիչ չեմ տեսնում։ Ես Ժորժ ջան, ես ասեցի հարցին պատասխանելու միայն ես քննարկման հետ կապված հարցին, այլ մեկնաբանություն չեմ անում։ Քննարկումը հետևյալն է, մենք ինչպես գիտեք, բազմից ասել ենք, որ ազգային ժողով ներկայացված բոլոր տեխնացիոնների հետ խմբակցությունները հանդիպում են, այսօր հանդիպում ենք սահմանադրական դատանի, դատավորի տեխնացու պարոն Բալայանի հետ, ում առաջադրել է դատավորների ընդհանուր ժողովը։ Վաղը կքննարկվի օրակարգ։ Կմտնի օրակարգ, քարորեի օրակարգ կմտնի, վստահ չեմ վաղը կլինի թե մի օրը, կապված է խորհուրդը ինչպես կհաստատի օրակարգը։ Տեղեկություններ կան, որ նրա տեխնատությունը ամենից Որոշում դեռ չունենք, հանդիպում է, որոշում չենք ունենալու նաև միջև լիագումարնիստը պիտի լսենք տեխնացուին, պիտի լինի հարց ու պատասխան, որից հետո որոշում կա։ Պարոն Խանջորյան, հապկի հետ կապված, ի վերջո։ Այլ բան չեմ ողնաբար, ներողություն, այլ բան չեմ ողնաբար։ Պարոն Խանջորյան,